Գործանորը դուք եղել եք դահլիճում, պատգամավոր եք այդ ժամանակ, խնդրում եմ։ Հիշողությունների մեջ չեմ ուզում ընկնել։ Այո, առաջի վարկյանից մինչև վերջին վարկյանը եղել եմ դահլիճում և առավոտյան 11-ի մոտ վաճառագործներին ավտոբուսով տեղափոխեցինք մինչև ազգային անվտանգության ծառայության նկուղներ, հանձնեցինք ազգային անվտանգության ծառայությանը և նոր միայն բաժանվեցինք։ Որ դա վաճառագործություն էր մեր պետականության համեմատ, ասել եմ նույն այդ օրը։ Տեսեք, իմ խորին համոզմամբ այնինչ տեղի ունեցավ վերջին տարիներին Արցախում և Հայաստանում, դրա սկիզբը դրվել է հոկտեմբերի 27-ի վաճառագործությամբ։ Որքան էլ անսպասելի, վերջերս այսպիսի մի արտահայտություն եղավ, որ այս իշխանությանը իշխանության են բերել այն ուժերը, որոնք արեցին հոկտեմբերի 27-ը։ Եվ դա ասել է ոչ թե պատահական մեկ, այլ ասել է երջանկահիշատակ Վազգեն Սարգսյանի իրական եղբայրը, Արմեն Սարգսյանը։ Եվ մի բան էլ ասեմ, այնինչ տեղի ունենում այսօր Արցախում և Հայաստանում, խորքային իմաստով դա նաև հոկտեմբերի 27-ի վաճառագործության բացահայտումը խանգարելու փորձերից մեկն է։ Այսքանով բավարարվեք, եթե… Պարոն Վարդանյան, նախկին դաշնակցական լրագրող Նայիրի Հունանյանին ինչպես էր հաջողվել զենքեր մտցնել ազգային ժողովի շենք, դուք քանի որ եղել եք խորհրդանում, ինչ տեղեկություններ կարող եք լրացուցիչ փոխանցել։ Կարող եմ խորհուրդ տալ ծանոթանալ դատավարության նյութերին, շուրջ 3 տարի ընթացել է դատավարություն և այնտեղ մանրամասը նկարագրված են այդ բոլոր իրադարձությունները։ Ես այնինչ ասացի, եթե դուք դրա մեջ խորամուխ լինեք, նախկին դաշնակցական կամ այդ տեսակ արտահայտություններ չեք անի։ Լրագրող եք, վերցրեք այդ բոլոր նյութերը և ծանոթացեք։ Պատգամավորներից որևէ մեկը նրան օգներ, ով ասենք անարգել խորհրդանիշ ենք։ Կրկնում եմ, այդ բոլոր նյութերը կան դատական նյութերում և կա թե ով է անցաթուղթ իջացրել, ովքեր են ուղղակի կամ անուղղակի մասնակցել նրանց դալիճ մտնելուն։ Մեղրի Միջանցկի հետ ներողություն եմ։ 27-ը պարոն Վարդան, այսօր Անդրանիկ Քոչյանն ասել է, որ դիմում է դատախազությանը, որ բացահայտեն 27-ի գործը, գիտենք 18-ից և մարտի 1-ի գործ են բացահայտում և այլն։ Ես ուզում եմ հարցնել ձեզ շատ 27-ի գործի հետ կապված, հետաքրքիր մանրամասն ենք այդ 5 պաշտոների հետ կապված, որ երբ դեռ քաղաքական գործիչների դիակները խորհրդարանում են եղել, ներկայացվել է պահանջ այսպես պաշտոների նախագահին, ինչպես կարող եք ասել։ Անդրանիկ Քոչարյանը այդ 5 անձանցից մեկն է, որը կարծեմ նպատակուններ դառնալու ներքին գործերի նախարար կամ նման մի բան։ Այս իշխանությունները 18 թվականին կարծեմ վերաբացել են գործը իրենց ճորրոմ և ամպագորգոր խոստումներով, ինչպես միշտ սուտ խոստումներով, 3 տարի անցել է որևէ բան չեն բացահայտել, հիմա Անդրանիկ Քոչարյան ասվածը թող նորից դիմի, կարծեմ մի կին էլ կան, այլ է պարբերաբար դիմում։ Ես կրկնում եմ, արգելի լրագրողներ, այն ինչ տեղի է ունեցել և տեղի ունենում Արցախում ու Հայաստանում, դա սկզնավորվել է հոկտեմբերի 27-ի վաճառագործությամբ, այս իշխանություններին բերել են այն ուժերը, որոնք հոկտեմբերի 27-ի հետևում կանգնած են, սա ասել է Վազգեն Սարգսյանի իրական եղբայրը, և այն ինչ կատարվում է այսօր Հայաստանում և Արցախում, նաև հոկտեմբերի 27-ի հետքերը թաքցնելու խորքային իմաստ նպատակ ունի։ Շնորհակալ եմ։ Փորձել են հեռացնել Արցախը այսպես Հայաստանից ոչ անջատելու կողմնակից ուժերին, ճիշտ եմ ասում, այսինքն Վազգեն Սարգսյանին, որոնք այդ պայքարի, այդ ուժերը փորձել են այդ նոր ազգային իշխանությանը ոչնչացնել, ինչ է կարող։ Նայեք այսօր ինչ է կատարվում մեր տարածաշրջանում, նայեք այսօր Արցախյան պատերազմում
որ ուժերն էին աջակցում ոչ միայն ուղակի այլև զենքով եւ սպառազինությամբ Ադրբեջանին, նայեք այսօր ինչ է կատարում Հայաստանի շուրջ եւ ձեր հարցերի պատասխանը խորամուխ լինելով կգտնեք։ Զանգեզուրի Միջանցքի հարցը ըստ հիշողությունների Դեմիրճյանի տիկնոջ նաեւ այդ օրերին ակտիվ քննարկվել արտաքին ուժերի կողմից եւ այն ժամանակ պաշտպանության նախարար եւ գլխավոր դերակատար համարվող Վազգեն Սարգսյանը չուներ այսքան մեծ թիկնազոր, մեծ խմբով թիկնազոր, անգամ նրանք առավարության շենքում տեսնում էին միայնակ քայլելիս, նաև շենքից դուրս, բայց հենց հիմա դուք խոսում եք եւ ձեր թիկունքում կուտակվում է զորք, ձեր աջ եւ ձախ կողմերում զորք է կուտակվում, որտեղ Նիկոլ Փաշինյանը քիչ հետո կգա այստեղ։ Եթե այդպես ռիսկեր կային, ինչու այն ժամանակ իշխանությունը չէր փորձում անվտանգություն ուժեղացնել եւ ինչու էր այդքան մատչելի պետական տարածքները ցանկացած մեկի համար։ Տեսեք, տարբերությունը շատ պարզ է։ Այն ժամանակվա առաջին դեմքերը կարևոր դերակատար ունեցողները սրանց հետ համեմատած գիգանտներ էին, սրանք գաճաճներ են։ Որքան մարդը փոքր, այնքան մարդը իր անվտանգությունը կարևորող։ Դուք ինչ է ուզում եք, որ համեմատելի լինեն Վազգեն Սարգսյանը եւ սակամ սրանք։ Անհնարին է։ Մանավանդ պետության առաջին շրջաններ, կար ընդհանուր նպատակներ, գաղափարներ կային, Արցախը մեզ համար արժեք էր, երկարևոր արժեք էր, սրանց համար արժեք է միայն իրենց նվաստ կյանքը։ Շնորհակալ եմ։